filme. Kriminal filme mi film. Bir de ginç ka. Yeten ben her usta desuçan valla da belirine. Da. İm sekundi avarta. Averazı çöpü. Kriminal mı? Averazı çöpü. İm sekundi etkisak. Ne olur ki yerdasar sekundi dranitsi şu lanvan evestanım değil. Yerdasar sekundi. Da. Bir takım hazırlığı yerdasar. Ben de. Ka. Criminal filmele, franceanele, negarum americanele, negarum baiți, că americanele, franceacan filmele, criminală ci govaz. E nera, unde criminală ci haftun. Mer filmele, ha garabna. E evi dar ai însă, boh pe duțune. Mer mod, e rehanele naime, nu ce nu sunt dar ne vosticane vor de nați pescheța asta, asta e criminal. Ar uzme dar ne criminal ticna pan, ca uzme dar, zarman, e baci ca trebuie să e ticna panere în cam. Մենք մի անգամ բան էինք անցկացնում ֆիլմի համար ինչա կոչում կաստինգ, հա կաստինգ ու եկել են երիտասարդ տղաներ, գրել էին որ երիտասարդ ու դու ասում ենք հարցը որ դա ասենք ինչ կուզեի խաղալ թատրոնի դեր, ասիկա դա մարդու մեջ դա արդեն դարձել է, դա նա ձգտում է ոչ թե դառնա դերասան անդամ, նա ձգտում է այն ինչ որ կան ուժ դա, հա այդ տեխնապաները այդ բաները, ասիկա գովազդվում է կրիմինալը մեր ֆիլմերում. Դա է այս պրոբլեմը։ Բան մանալյանին է մի բան ասում։ Այդ նույն Տավրոնի ձեր նշած բարձրակարգ դերասանները չեն այդ կրիմինալ կերպարները կերտում սերիալներին։ Ինչ անի։ Իրենք են չէ կերտում այդ դերասանները, իրենք են կերտում։ Ինք իրենից նստում են տանը կերպարամուր մոգուն զանի սերիալ, բայց ինք երբ ճառը չտվանց է պատասխան տալու, երբ որ ինքը սերիալ դա դաստիարակում դրա։ Ինչ անի, չխաղա։ Ասի ես դերասանություն չեմ անի, գնում եմ շուկայում նարինջ վաճառում։ Ինչ է առաջարկում այդ դեպքում։ Դերասանի չի, դերասանը չի։ Դերասանը սցենարիստի սկսվում է, պրոդյուսերը։ Ինչ չեմ քեզ առաջարկում խաղալ։ Չես հավանում, չես խաղալ։ Մյուսն է գալիս, առաջարկում է, չես հավանում, չես խաղալ, չես խաղալ, չես խաղալ, չես խաղալ, դդրես առևտրով կզբաղվես, ուրիշի դի անես։ Դերասանը ինչ կարող, ինչու է դերասանին մտել։ Իսկ եթե դերասանները ապ վերջը մտավորական մարդ են, ջահել սերուն չի, որ ասես հարա։ Նա կարող է բողոքել, օրիշան, դերասանը կարող է բողոքել ռեժիսորի դեմ, ասի թե ես ինչ չես ցալիս ես խաղա, ես ինչ ես անում։ Էդ կարող է լինել, բայց դրանով է ավարտվում։ Եթե դա այդ տեսակ բան ասես, այդ ֆիլմը չի նկարվի։ Դհանեն ուրիշ։ Չէ, ես հիմա սա բանից պարզապես էլ մոտի զրուցում ենք իրար հետ։ Գիտեք ինչպես էին ֆիլմ նկարում։ Թեման առաջարկվում է, հայ ֆիլմի խմբավորական կազմը այդ թեման հաստատում է։ Իհարկե այդ հաստատելը բավականին պրոցես է։ Հաստատում է, ուղարկում է Մոսկվա, հիմա որ ասում եմ Մոսկվա, կարծեք այն տեսակ Մոսկվա։ Մոսկվա մեր փողը տալիս է, Մոսկվան փողը տալիս էր, ասում էր դու ինձ համար ֆիլմ նկարի, որ ես ամբողջ Ռուսաստանում եւ դեռ արտասահմանում եմ ցույց տալ։ Դու քեզ փողը տալիս, ասում ֆիլմ նկարի, քո մասին ֆիլմ նկարի։ Ուներ եք մի բան ասեմ, այդ նույն դերասան